Բարև ձեզ, հարգելի հայ ժողովուրդ, այսօր օկտեմբերի 19-ն է, ես Ստեպան Գրիգորյանն եմ, մեր համագործակցությունը ձեզ հետ շարունակվում է, իրոք շատ հետաքրքիր, ինտելեկտուալ հարցեր եք դուք տալիս, ես հպարտ եմ ձեզանով, Շատ ուրախ եմ, որ մենք ձևավորեցինք շատ լավ մթնոլորտ եւ քննարկումներ եւ տարբեր կարծիքներ ես տեսնում եմ ձեր հարցերի մեջ, հարցապնդումների մեջ։ Էդ է մեր նպատակը ու իմ նպատակը։ Ոչ միայն կիսվել ձեզ հետ իմ գիտելիքներով, իմ մոտեցումներով, իմ կարծիքներով, նաև իմ նպատակն է, որ այս պլատֆորմը դառնա քննարկման պլատֆորմ, որտեղ որ նաև հնչում են այլընտրանքային կարծիքներ։ Դա շատ կարևոր է։ Որակը ձեր հարցերի շատ բարձր է, ես հպարտ եմ։ Ես միշտ ասում եմ, մեր ժողովրդը ինտելեկտուալ է, մտածող է, աշխատասեր է, բայց մեր գլխավոր նաև Խնդիրը նաև, որ մենք պետք է սովորենք, կարողանանք այդ լավը առաջ տանել։ Ուրեմն, այսօրվա ելույթի ժամանակ ես կխոսեմ այն արձագանքների, առանձին արձագանքների Նիկոլ Պաշինյանի ելույթի նկատմամբ, այդ ելույթը դու գիտեք, 3 չառաչորն էր Եվրոպարլամենտում, Ստրասբուրգում, ինչ արձագանքներ կան, արձագանքներ եւ Եվրոպայում, եւ Հայաստանում, եւ Ադրբեջանում, պարզ է արձագանքը նաեւ Ռուսաստանի մեզ հետաքրքիր է։ Մյուս ինչի մասին ես ուզում եմ ասել, դրական օրինակների մասին, այդ ռուբրիկան, այդ մասը մեր հանդիպումների ես ուզում եմ շարունակել, զարգացնել, քանի որ շատ ու շատ դրական զարգացումներ կան ի օգուտ մեզ, նաև այդ թվում նորություն ձեզ ասել, Ֆրանսիայից հետո էլի եվրոպական պետություն հայտնվեց, որտեղ որ պլանավորում եմ տալ Հայաստանին զենք, պաշտպանողական զենք։ Պրոցեսը գնաց, սայլը տեղից շարժվեց։ Ուրեմն մեր գործերը նորմալ են գնում։ Ու այդ նորմալ գնալը բացահայտ կապված է մեր համագործակցության հետ, ավելի ինտենսիվ Եվրոմիության և Միացյալ Նահանգների հետ։ Այն պահից հետո, երբ որ մենք սկսեցինք նորից ակտիվ աշխատել Եվրոմիության Միացյալ Նահանգների հետ, հրաժարվեցինք Մոսկվայի հարթակից, ակնհայտ երևացող հաջողություններ են։ Ես հենց վերջի օրերի մասին եմ ասում։ Հիմա գնանք հերթով։ Ուրեմն, կան մարդիկ Եվրոպայում, ում շատ եմ հավատում, հարգում և անձամբ ճանաչում, ես հանդիպել եմ Մարինա Կալյուրանդի հետ մի քանի անգամ Եվրոպարլամենտում, այդ հայտնի Եվրոպարլամենտի անդամ պատգամավոր է, այդ հայտնի պատգամավոր է, որը միշտ պաշտպանել է Հայաստանը, Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները բաց, շիտակ, ինքը Եվրոպարլամենտի կոորդինատորն է հարավային Կովկասի հարցերով, նաև այդ թվում Հայաստանի հարցերով։ Ու ինքը ասեց, որ Նիկոլ Պաշինյանի ելույթը ուժեղ ելույթ էր, և Եվրոպարլամենտը ցույց տվեց այդ ելույթի ժամանակ իր համարձակ, միանշանակ աջակցությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Ինքը նաև նշեց, որ շատ կարևոր էր, որ Եվրոպարլամենտի անդամները հոտնկայս ծափ էին տալիս Նիկոլ Պաշինյանին։ Ես ի դեպ ձեզ ասեմ, շատ կարևոր է, որ Նիկոլ Պաշինյանը խոսում էր հայերեն, սինխրոն թարգմանություն ապահովեց Եվրոպարլամենտի անդամների համար։ Դա շատ ու շատ կարևոր է, մենք միշտ դա ասել ենք։
Հարցը մենակ պետական լեզվի մասին չի, որ վարչապետը Հայաստանի միշտ պետք է խոսե հայերեն, ու դա պետական լեզուն է, ու առաջի դեմքը ցույց է տալիս հարգանքը, սերը իր լեզվի նկատմամբ. Բացի դրանից պարզ է ինքը ազատ է արտահայտում իր մտքերը հայերենով. Ու դա է պատճառը իմ կարծիքով, որ բավական լավ ընդունվեց իր ելույթը. Այն հաջող ելույթը շատ նաև կարևոր է այն կոնտեքստով, որ դա կարող է բերի այդպես զարգացումների, որ Իլհամ Ալիևը ուզած-չուզած կգա օկտեմբերի վերջի օրերին Բրյուսել։ Դուք գիտեք, Շարլ Միշելը հրավիրեց մոտավորապես օկտեմբերի 10-29-ին Ալիևին և Նիկոլ Պաշինյանին։ Իլհամ Ալիևը չի ուզում գնալ, բաց է ասում դա, ասում է Մոսկվայի հարթակները ինձ համար ավելի ձեռնտու են, վատագույն դեպքում ինքը համաձայնա Վրաստանի հարթակի, բայց մենք հասկանում ենք, որ մեզ համար կյանքի պես է պետք շարունակել բանակցային պրոցեսը Բրյուսելյան հարթակում, ու մենք այդպես քայլեր պետք է անենք, որ ստիպված լինի Ալիևը գնալ։ Ես կարծում եմ, շանսը բացվեց հենց այն պատճառով, որ բավական լավ ընդունեցին Նիկոլ Պաշինյանին Եվրոպարլամենտում։ Դա բացում է հնարավորություն էլ ավելի ինտենսիվ աշխատել, ու պարզ է, որ հիմա Ալիևը կվախենա, որ շատ ուժեղ կբաց թողնի այս պրոցեսները, շանս տալիս է, բայց համոզված չեմ, քանի որ Ալիևը հասկանում է, որ ոչ մի լավ բան իրան չի սպասում Բրյուսելիում, իր գնալը Բրյուսել, եթե ինքը համաձայնի, դա միայն դրա հետ կապված կլինի, որ էլ ավելի չխորանան հակասությունները Եվրոմիության և Ադրբեջանի միջև, էթնիկ զտումը Եվրոպան չի ների։ Հենց դրա պատճառով էլ Նիկոլ Պաշինյանին լավ ընդունեցին, ցույց տվեցին, որ չեն ողջունում Ալիևի կոշտ քաղաքականությունը։ Բացի դրանից ես երեկ ասեցի, երեկ չարաչորը, որ բավական հաջող ելույթ էր։ Այո, ես ունեմ իմ դիտողությունները, ես ունեմ իմ առաջարկությունները, այդ ուրիշ խնդիր է, ես փորձագետ եմ, ես համոզված եմ, որ ավելի միգուցե համարձակ պետք է լինել վարչապետը, բայց մյուս կողմից ելույթում շատ ու շատ հաջող դրվագներ կային, որոնք արժանացան բարձր գնահատականի։ Բայց ես, երբ որ նոր մտա եթեր, հիշում եք, ես ասեցի, որ ես հպարտ եմ ձեզանով, ու շատ կարևոր է, որ մենք մտածենք, մենք զարգացնենք մեր միտքը։ Նայեք, ես 2-3-4 օրինակներ ձեզ բերեմ ձեր արձագանքը Նիկոլ Պաշինյանի ելույթի։ Նարեկ Եսայան, ինքը ասում է, Նիկոլ Պաշինյանը զգուշավոր ելույթ ունեցավ, քանի որ ինքը վախում էր, մտավախություն ուներ, եթե կոշտ խոսար Ադրբեջանի դեմ, այո, ինքը ասեց էթնիկ զտում, այո, ինքը կոշտ տեղը դրեց Ադրբեջանին, բայց այնուամենայնիվ ավելի կտրուկ չգնաց, որ չխափանվի Բրյուսելյան հանդիպումը, որ շանս տա, քանի որ Նիկոլ Պաշտյանը իրոք մեսիջներ ուղարկեց, որ պատրաստ է ստորագրել խաղաղության պայմանագիր, դրա շանսը կա, հիշում եք այդ խոսքերը, որ Հայաստանը լի է վճռականության գնալ, քաղաքական կամք ունի, առաջարկությունները արեց, ինչու համար, ասում է Նարեկ Եսայան, հենց դրա համար շատ չսրեց, քննադատեց Ադրբեջան, բայց շատ չսրեց, հիշում եք, ես նույնիսկ առաջարկում էի, որ Նիկոլ Պաշինյանը պետք է դիմեր Եվրոպարլամենտին, որ սանկցիաները սկսեն կիրառել Ադրբեջանի դեմ, ու ես պնդում եմ, որ դա պետք է ասվեր, բայց այս դեպքում մեր ակտիվ մասնակիցը մեր YouTube-յան ալիքի ասում է, չէ, ինքը ավելի չսրեց, որ Բրյուսել գա Իլհամ Ալիևը։ Հակառակ դեպքում Իլհամ Ալիևը կհամարի, որ ընդհանրապես անիմաստ է գնալ Բրյուսել։ Տեսեք տարբեր մոտեցումները ոնց են արտահայտվում։ Օլգան ասում է, Նիկոլ Պաշինյան չէր ուզում սրել հարաբերությունները, քանի որ Եվրոպայում իրեն էլ ավելի լավ հասկացան, քանի որ ինքը ասում է, ես ուզում խաղաղություն, ես ուզում եմ համագործակցություն տարածաշրջանի, ես ուզում եմ խաղաղ ճանապարհով լուծել, այդա հասկանում է Եվրոպան, ստեղ էլ կա իր ճշմարտությունը։ Միկա Գրիգոր ասում է,
Իմ կարծիքով պետք է ավելի համարձակ ելույթներ, եթե դու վախում ես, էլ ավելի կլկտիանե Ադրբեջանը։ Ճիշտ ասած, իմ մոտեցումը շատ մոտ է Միկա Գրիգորի մոտեցմանը, բայց ես ուրախ եմ, որ ես լսեցի ձեզանից տարակարծիք, տարբեր կարծիքներ, ու կարծիքներ, որոնք իրար հետ շատ ուժեղ չեն բախվում, բայց տարակարծություն կա, ակցենտների տարբերություն կա, ես հպարտ եմ ձեզանով, հավաստիացնում եմ ձեզ, շատ կարևորը։ Իրոք շատ ու շատ մարդիկ իր կոմենտներում գրեցին իօքուտ նրան, որ Նիկոլ Պաշինյանը լավ ելույթ ունեցավ։ Կային մարդիկ, ավելի քիչ էին, բայց կային մարդիկ, ովքեր այնուամենայնիվ քննադատում էին այդ ելույթը, ավելի կտրուկ էին ուզում, բայց մեր նպատակը ձեզ այդ պլատֆորմի ոչ թե կոշտ հակասության մեջ մտնել, այլ քննարկել, ու մենք այս ձևով կգնանք ու ամենալավ տարբերակները կգտնենք լուծման, ոնց դուրս գաք այս վիճակից։ Մայան Հովակիմյան ասեց, պարոն Գրիգորյան, այ ձեր առաջարկները լավն են, ինչու չեք ուղարկում ձեր առաջարկները նախորոք, որ հասցնի լսել Նիկոլ Պաշինյանը։ Գաղտիկ բացեմ, լինում են հանդիպումներ, ի դեպ ասեմ ձեզ, միջև այս իր ելույթը Նիկոլ Պաշինյանը Եվրոպարլամենտում երեք ճանաչորը նաև եղել են հանդիպումներ տարբեր պաշտոնյաների հետ, շատ լուրջ հանդիպումներ, այնտեղ պարզը մենք հնարավորություն ունեինք մեր կարծիքը ասել, ես իմը ասեցի, այլ փորձագետներ, այլ կարծիք, ու եթե դուք նկատել եք, ելույթում շատ հետաքրքիր դրվագներ կային, հավաստիացնում եմ ձեզ, մեր փորձագետների այդ կարծիքը հաշվի առնվեց, ես տեսնում եմ էլեմենտներ այդ ելույթում, բայց պարզ է, իր վերջո կառավարության նախագահն իր թիմով գրում են, պատրաստում են այդ փաստաթուղթը, իր վերջո իրանք որոշում ընդունում են, բայց կասկած ես չունեմ, այս քննարկումները իր արդյունքը տվեցինք։ Ասիա Գրիգորյանը Իսպանիայից, ինքը ասում է, նույնիսկ եթե կային թույլ կողմեր, առանձին, ընդհանուր ինքը դրական է համարում ելույթը Նիկոլ Պաշինյան, բայց ասում են, եթե նույնիսկ առանձին թույլ կողմեր եղելա, դա մեր հաղթանակն է։ Գիտեք, ես այդ կարծիքի հետ համաձայն եմ, այնուամենայնիվ ելույթ ունենալ Եվրոպարլամենտում, որը առաջացրեց բուրըն ծափարություններ, որտեղ որ ազատ Եվրոպարլամենտի անդամները հոտնկայս ծափ են տալիս, պարզ է, որ շատերին դուր եկավ ելույթը, ուրեմն ես կասեի այդպես, դա քայլ առաջ էր, այո, նորից կրկնում եմ, ես որպես փորձագետ իրավունք ունեմ ունենալ իմ կարծիքը, իմ փորձը ցույց է տալիս, որ միգուցե լավ կլիներ մեկ-երկու էլի դրվակներ ավելացնել, օրինակ, խնդրել Եվրոպարլամենտին, որ ճնշի իրանց կառավարությունը, որ սկսեն սանկցիաները Ադրբեջանի դեմ, բայց այնուամենայնիվ ցանկացած դեպքում այդ ելույթը իր դրական ազդեցությունը ունեցավ միանշանակ։ Հիմա ես ուզում եմ ասել նաև նրա մասին, ինչ արձագանքներ տվեց նաև մեր ներսում այդ ելույթը, ուրեմն մեր ազգային ժողովի Հայաստանի արտաքին հարաբերությունների հարցերով հանձնաժողովի նախագահ Սարգիս Հանդանյանն է, Սարգիս Հանդանյանը թիմից է Նիկոլ Պաշինյանի, ինքը գլխավոր է այդ հանձնաժողովը, ու պարզ է, մեծամասնություն ունեցող կուսակցությունը պարզ է, այս ձևի կարևոր հանձնաժողովը, որը արտաքին հարաբերություններով զբաղվում է ազգային ժողովի հանձնաժողովը, պարզ է, որ իր թիմի անդամին կնշանակեր, ու այսօր Սարգիս Հանդանյանը ազգային ժողովում պատասխանում էր տարբեր լրագրողների հարցերին, օրինակ, երբ որ խոսք գնաց, ասենք, պաշտպանության հարցերի, անվտանգության ապահովման հարցերի, ինքը ասեց, որ Հայաստանը ու այսօրվա իշխանությունները փորձում են դիվերսիֆիկացնել իր համագործակցությունը պաշտպանության ոլորտում։ Ես մեկնաբանում եմ իր ասածը, չեմ ուզում ուղղակիորեն կարդալ կրկնել իր ասածը, ուղղակի, որ պաշտպանության ապահովումը մեր երկրի, Հայաստանը փորձում է անել հենց դիվերսիվիկացիայի միջոցով, ինչի հետ ես միանշանակ համաձայն եմ,
քանի որ փորձը ցույց տվեց կապել մեր անվտանգությունը մեկ երկրի հետ, ուղղակի աղետի է բերում։ Ու նաև այդ թվում ինքը ասում է, ես նկատի ունեմ այս զենքի ձեռքբերումը, զենքի ձեռքբերումը։ Տես, դու պետք է դիվերսիֆիկացնես մի շարք քո պարտներների հետ, գործընկերների հետ, այդ ոլորտում աշխատես, դիվերսիֆիկացնես։ Այնտեղ հարց տվեց, որ Ռուսաստանում կան լրատվի միջոցներ, որոնք տալիս են ինֆորմացիան ու հղում անելով ռուսական բարձր աստիճան դիվանագետների, դա պաշտոնական ինֆորմացիա չի, դա կոչվում է սլիվ, ասենք ինֆորմացիայի արտահանում, այդ մեծ ինֆորմացիոն դաշտ։ Ու կա կարծիք, կա մոտեցում Ռուսաստանի իշխանության շրջանակներում, որ ելույթը Նիկոլ Փաշինյանի դա սադրանք էր։ Նու, պարզ է, ինչ պետք է պատասխաններ Նիկոլ Փաշինյան թիմի անդամը։ Ինք ասեց, որ դա լավ ելույթ էր ու ինքը ոչ մի սադրանք չի տեսնում, իդեպ ասեմ, ես էլ սադրանք անկեղծ ասած չեմ տեսնում Նիկոլ Փաշինյանի ելույթում։ Ռուսաստան կողմը ոչ օֆիցիալ հասցնում է մեզ, որ դժգոհ է այդ ելույթով և համանուրում է, որ այնտեղ սադրանքներ կային։ Նույն բաները ասում է Ադրբեջանը։ Իդեպ ասեմ ձեզ, Ադրբեջանի, երբ որ հասնեմ Ադրբեջանի արձագանքին, պաշտոնական մակարդակով այդ բարերը, նույն բարերը կան, ես կարծում եմ այդ ամեն ինչ գրվում է մի տեղում, չգիտեմ, Անկարայում կամ Մոսկվայում։ Նայեք, խոս գնաց նրա մասին, որ այն Նիկոլ Փաշինյանը ասում է ու ասեց Բրյուսելու, կներեք, Ստրասբուրգում երեք չառաջ օրը, որ Ռուսաստանը չկատարեց իր ռազմավարական պարտնյորի պարտավորությունները, նաև հիշում եք, ինքը ասեց, ռուսական խաղապաները չեն կատարել, չեն պաշտպանել Լեռնային Ղարաբաղի հայրին, իրեն հարց տվեցին մեր լրատվամիջոցները, նաև այդու մեր լրատվամիջոցները, որ գիտեք ինչը, Հայաստանն էլ չէ, երաշխավորն էլ, երաշխավորն էր Արցախի անվտանգության։ Ուստեղ ես պետք է ասեմ, միանշանակ համաձայն եմ պատասխանի հետ Սարգիս Խանդանյանի։ Ինք ասեց, ոնց, 2020 թվականի պատերազմից հետո Հայաստանը փաստորեն զրկվեց և քաղաքական ազդեցությամբ Ղարաբաղում, Լեռնային Ղարաբաղում և ռազմական այդ ներկայությամբ, քանի որ այնտեղ զորքեր չկան Լեռնային Ղարաբաղում, ոչ ուժային մենք ազդեցություն ունենք, ոչ էլ քաղաքական, ինքը ինչը ճիշտ է, ու երաշխիքը անվտանգության հենց նոյեմբերի 9-ի փաստաթղթի համար ձայնը դարձավ Ռուսաստանը, որը այդ իր անվտանգության ապահովման այդ երաշխիքները չապահովեց, դրա պատճառով են Լեռնային Ղարաբաղի հայերը դարձան փախստական, ադրբեջանցիք վտարեցին իրանց հայրենիքից, քանի որ ռուս խաղապաները չկատարեցին իրանց ֆունկցիա։ Բայց ստեղ կար նաև շատ կարևոր մյուս հարց, որի պատասխանը հնչեց այդպես, որ այս պահին մենք չենք քննարկում հարցեր կապված դուրս գալու ՀԱՊԿ-ից, ՅԱՏՄ-ից, ՅԱՏՄ-ից և ՀԱՊԿ-ից, այնտեղ կար հարց կապված Հայաստանի դիրքորոշմանը, ՀԱՊԿ-ի հետ կապված ՅԱՏՄ-ի, ու ասվում է իբր, այդ Նիկոլ Փաշինյան թիմի անդամը ասեց, որ այս պահին չեն քննարկում այդ հարցերը, ու պետք է ձեզ բոլորիդ ասեն, այդ ինֆորմացիան, որ կարդացի, չհավատացի ես, ունենալով մեծ փորձ, որ Սարգիս Խանդանյանը կարող է այս ձևի ուղղակիորեն պրիմիտիվ այս ձևի միտք ասել, քանի որ Նիկոլ Փաշինյանը իրենց թիմի լիդերն է, բացի դրանից վարչապետն է Հայաստանի, բացի դրանից Ստրասբուրգում այդ ելույթի ժամանակ հստակ ասեց, որ ՀԱՊԿ-ը չի կատարել իր ֆունկցիաները, ինքը այդպես ասեց, բազմակող նաև անվտանգային համակարգերը մեր դաշնակցային անդամ չկատարեցին իրենց ֆունկցիան։ Կոպիտ ասաց Նիկոլ Փաշինյանը ակնարկ արեց, որ մենք մտածում ենք ինչ անենք ՀԱՊԿ-ի հետ,
Ավելին ինքը միջև հետ էլ հիշում եք, ասում էր, որ այո, հապկի հետ մենք քննարկում ենք, ինչ անենք այդ հապկի հետ, հապկը մեզանից դուրս է գալիս, թե ինչ, հիշում եք դա։ Ու ստեղ կարծես թե մարդիկ, ովքեր փորձ ունեն քաղաքական, պարզապես իրենք սկսում են մտածել, այս ինչ խաղեր են Նիկոլ Պաշինյանի թիմի մեջ, ինչ հակասություններ են։ Հիմա ուրեմն Լևոն Բարսեղյանը, մեր հայտնի գործիչը, հասարակական գործիչը, փորձագետը, ինքը գրառում արեց Սարգիս Խանդանյանի այդ հարց ու պատասխանի տակ, ու ասեց, ես ինչը, ուրեմն ես պետք է ձեզ ասեմ, կարող եք նայել հայերենով գրված, երբ որ Սարգիս Խանդանյանը ասեց, որ Լևոն Բարսեղյանին պատասխանելով, որ այս ձևի մեկնաբանություն իր ասածին տվեց Սպուտնիկ Արմենիան, կոպիտ ասած ռուսական մամուլը, կոպիտ ասած այդ մուտիլովկա եմ կծում իշխանության մեջ, քանի որ ես համոզված եմ, որ Նիկոլ Պաշինյանը կարձականքի կասի, դու ոնց կարայր այդ բանը ասեիր, ուրեմն բացահայտվեց, որ դա խարդախությունն է ռուս լրատվամիջոցների, ռուսական լրատվամիջոցների Սպուտնիկի Սարգիս Խանդանյանի ասացի նկատմամբ։ Գիտեք, ամեն ինչ, ամեն մի խոսք ասածը կարող են մեկնաբանել, մանիպուլյացիոն ներկայացնել, քանի որ շնու տրամաբանության մեջ չի մտնում, որ մենք չենք քննարկի այդ հարցերը։ Հոգնեց Նիկոլ Պաշինյանը ասելով, որ հապկի հետ կապված պրոբլեմներ ունեն, հետո ասում էր Արրադ Միրզոյանը, դա նշանակում է, որ անընդհատ էս վերջի մի տարի այդ թեման ամենաակտուալ թեմա է։ Նիկոլ Պաշինյանը անցած տարվա նոյեմբերի 23-ին ինչու բլոկ արեց, են հիշում եք, երկու բանաձևեր, որոնք վերջում պետք է ընդունվեն, երկուսն էլ բլոկ արեց, քանի որ ՀԱՊԿ-ը համապատասխան գնահատական չտվեց սեպտեմբերյան անցած տարվա հարձակմանը Հայաստանի տարածքի, զավթմանը մեր տարածքների։ Միտքս ինչում է, ես բազմիցս, ես, իմ գործակերները, հայտնի փորձագետները բազմիցս ասել ենք Նիկոլ Պաշինյանին, իմ թիմին, փակ եթե այդ ռուսական կանալները, այդ կանալների քաղաքական մասերը, տեսակ հերթական անգամ բարդ վիճակի մեջ ձեզ գցեցին, հիմա գիտեք մարդիկ կարդում են, ասում են, ես ինչ խաղեր են Նիկոլ Պաշինյան թիմի մեջ, կարողա դուրս եկավ մի թևը իր դեմ, կամ ես ինչ է, մի բան ստեղ են ասում, մյուս բան այլ տեղում ասում, միշտ դա մանիպուլյացիոն բան էր, վերջ, ամեն ինչ տեղը ընկավ։ Հիմա դրական օրինակները, մյուս քայլ ենք անում, հերթական առաջ ենք գնում, մեսօր էս մեր էսօրվա օրակարգով գնում ենք, մյուս քայլը, դա դրական օրինակներ են, դրա մասին պետք է դուք իմանաք, քանի որ այդ դրականը որակական փոփոխություն կատարեց, ամենակարևոր դրականը նա է, որ Հոլանդիայի պարլամենտում մեծամասնությամբ անցան երկու կետեր Հոլանդիայի պարլամենտի, առաջինը ցույց տալ օգնություն Հայաստանին ռազմական, то есть ռազմական ռազմաարդյունաբերական ոլորտում կամ ռազմական հնարավորությունների օգնություն, Հոլանդիայի պարլամենտի որոշումն է դա, եւ երկրորդը, որ Լեռնային Ղարաբաղում եղել է էթնիկ զտում, ու կներեք, Հոլանդիան լուրջ երկիր է, ազդեցիկ Եվրոպայում։ Շնորհակալ եմ Հոլանդիայի պարլամենտի անդամներին, այդ որոշումը անչափ կարևոր է, քանի որ բոլորը գիտեն, որ Ֆրանսիան մեզ աջակցում է, Ֆրանսիայի պաշտպանության նախարարը հեսա եկավ, կոնկրետ աջակցություն նաև ռազմատեխնիկականով հայտարարություն արեց, բոլորը գիտեն Ֆրանսիայի աջակցությունը, ստեղ մեծ գաղտնիք ձեզ չեմ բացում, ու հիմա դեռներս շարունակվեցին բացվել, Հոլանդիան ասեց, այո, մենք միանում ենք Ֆրանսիայի, հայերին պետք է աջակցել, որ պաշտպանեն իրենց երկիրը Ադրբեջանի ագրեսիայից, Ռուսաստանի ագրեսիայից։ Իմիջալ դեզ ասեմ, Շվեդիայում պատգամավորներից մեկը նույնատիպ հարց բարձրացրեց իրանց պարլամենտում, դա նշանակում է, որ շատ հավանական է Շվեդիայի պարլամենտում մոտ ժամանակներս նույնատիպ որոշում կընդունվի։ Գլխավոր քարտուարը
Եվրոխորհրդի հետ շատ կարևոր պաշտոն է, Եվրոխորհրդի մասին է խոսքը, այլ ոչ թե Եվրոմիության, գլխավոր քարտուղարը Եվրոխորհրդի, Մարիա Պեչինովիչ, ինքը Բուրիչ, Պեչինովիչ Բուրիչ, ինքը հիմա գտնվում է Հայաստանում, ինքը իր Թվիտերյան գրառում արեց, դե հիմա դա X-ա կոչվում, որ իրանք Եվրոխորհրդը Հայաստանի կողքն է, Սատար է կանգնում Հայաստանին և աջակցում են Նիկոլ Պաշինյանին։ Հիմա ինք Հայաստանում հանդիպել է վարչապետի հետ, իր մեսիջները ուղարկեց, հանդիպեց, աշխատանք տանում է աջակցելու մեզ համար։ Շատ հետագրքիր ու ուշագրավ պետ դեպարտամենտի Միացյալ Նահանգների պատասխաններն էին Ադրբիջանի տուրան գործակալության, որ Միացյալ Նահանգները ասում են, որ մենք հիմա էլ կոչ ենք անում Հայաստանին, Ադրբիջանին արժանի և կայուն խաղության հասնել, անթույլատրելի ենք համարում ուժի կիրառումը և ուղիղ երկխոսությունը մենք ողջունում ենք կոնֆլիկտի լուծման հետ կապված, ես ինչքան հասկանում եմ, ուղիղի երկխոսություն իրանք ունեն Ղարաբաղի հայերի և ադրբիջանցիների միջև, և երկրորդը, ամենակարևորը, մենք կողք ենք կանգնած Հայաստանի հետ և աջակցում ենք, ողջունում ենք, որ Հայաստանը լուրջ աջակցություն է տալիս փախստականներին, իրանք օգտագործեցին տեղահանված մարդկանց այդ տերմինը, պետ դեպարտամենտը, գտնել տանիք Հայաստանում, մենք այդ մարդկանց հետ ենք, գիտեմ ինչ տարապանքների բանով են անցել, դա շատ կարևոր ապտակի պես բան էր, քանի որ այդ տուրանը ասես տեսակ, Ալիև դրոշը կախեց Ստեփանակերտում, ինչ եք ասելու, ու պատկերացնում եք պատասխանը որն էր։ Եվրոմիության արտգործնախարարները նիստ կունենան հոկտեմբերի 23-ին Լյուքսեմբուրգում։ Դու գիտեք, արտգործնախարարները պարբերաբար տարբեր մայրաքաղաքներում Եվրոմիության անդամպետությունների հանդիպում են, պարզ է Ժոզեփ Բորելը այդ նիստը կվարի, ու այնտեղ երեք հարց կքննարկվեն. Ուկրաինայի հարցը, Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինայի դեմ, Պաղեստինա-Իսրայելական այս պատերազմական իրավիճակը, կոնֆլիկտը և Հայաստան-Ադրբիջան այդ դրաշուրջ եղած իրադարձությունները։ Դրանով այս օրակարգով Եվրոմիությունը ասում է, ոչ մի բան չի թուլացել, այդ Իսրայելի պրոբլեմները, այդ Համասի ահաբեկչությունը, լուրջ հիմա այնտեղ իրավիճակ է, մենք բոլորս գիտենք, դա չի շեղի Եվրոմիության ուշադրությունը Հայաստանի նկատմամբ ու Հայաստանի աջակցությունը։ Ռոբերտո Մեցոլա, որը հիշում եք Եվրոպարլամենտի նախագահն է, որը հիշում եք ընդունեց Նիկոլ Պաշինյանին, ուղեկցեց Եվրոպարլամենտ, որտեղ որ Նիկոլ Պաշինյանը երեք չարաչորը ելույթ ունեցավ, ինքը ասեց, Եվրոպան կշարանակի աջակցել Հայաստանին, կշարանակի աջակցել հայերին Լեռնային Ղարաբաղին, մենք կողմ ենք և կաջակցենք, կպաշտպանենք այդ բարեփոխումները Հայաստանում, ու մեր համագործակցությունը կուժեղանա։ Դու գիտեք այսօր, ավելի ճիշտ երեկ, Լիտվայի վարչապետը եկավ Հայաստան, դա աշխատանքային այցելություն է, դա շատ կարևոր է, դրանով ցույց են տալիս մարդիկ, որ մեր կողքն են կանգնած, ու տարբեր երկրներ, եթե մենակ Ֆրանսիա լիներ, մենք պետք է ուրախ լինեինք, երջանինք, բայց երբ որ մի երկիր, երկրորդը, երրորդը, չորրորդը միանում են, սատար են կանգնում Հայաստանի, հիմա Լիտվայի վարչապետը եկավ, ինչ եկավ, դրանով ցույց է տալիս, որ տարածքային ամբողջականությունը Հայաստանի իրենց համար շատ կարևոր է, Ադրբեջան, իմացի, Ֆրանսիայի դեսպանը, ինքը ջերմուկում էր, նորից ասեց, որ ես տեսնում եմ ու վկայ եմ նրա, որ օկուպացիան Հայաստանի տարածքների Ջերմուկի ուղղությամբ Ադրբիջանի կողմից շարունակվում է։ Դու գիտեք, կա Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպություն,
UET Francophonia միջազգային կազմակերպությունը ներգրավում է 54 երկիր, 7 ասոցիատիվ անդամներ եւ 27 դիտորդական կարգավիճակ ունեցող 54 երկիր են մտնում։ 7-ը ասոցիատիվ անդամ են, 27-ը դիտորդ են։ Բավական ազդեցիկ կազմակերպություն է։ Այո, այդ կազմակերպությունը հավաքված չի անվտանգային հարցեր լուծել, այլ դա Ֆրանսիայի մշակույթ, լեզու հետ կապված, բայց շատ ասեմ, դες ակտիվ ազդեցիկ քաղաքականապես կազմակերպություն։ Ուրեմն գլխավոր քարտուղարը այդ միջազգային կառույցի Լուիզա Մուշիկի Բաբո ինքը գտնվում է Հայաստանում։ Ինքը ասաց, որ մենք ամեն ինչ կանենք, որ պաշտպանենք հայկական մշակութային ժառանգությունը Լեռնային Ղարաբաղում։ Ու այդ հարցերով պետք է զբաղվի եւ մեր կազմակերպությունը, Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Ինքը համերաշխություն, սոլիդարություն հայտարարեց այն ընտանիքներին, որոնք փախստական դարձան ու փախան մեր հայերը Արցախից, ստիպված էին լքել Արցախը։ Ինքը ամերաշխություն հայտնեց բոլոր հայերին, ովքեր հիմա գերիարված են Բաքվում, եւ ձերբակալված, եւ գերիարված, դա շատ կարեւոր մեսիջներ են։ Շնորհակալ եմ այդ բոլոր պետություններին, բոլոր միջազգային կազմակերպություններին, ովքեր մեզ հետ են, մեր ժողովրդի հետ են։ Մյուս հարցը, ես ձեզ խոստում տվեցի նաև ասել Ադրբեջանի արձագանքը, Ադրբեջանի արտգործնախարարությունը երեկ հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 17-ին ցույց տվեց, որ Հայաստանը շարունակում է մեղադրել Ադրբեջանին այն բաների մեջ, որոնք չկան, իբր մենք էթնիկ զտում ասում ենք, էթնիկ զտում չկան, ուրեմն մենք զրպարտում են Ադրբեջանին։ Ինքը ասում է, որ դա քանդում է այն հնարավորությունները, որոնք կային, որ մենք կստորագրենք Հայաստանի հետ խաղության պայմանագիր կամ համաձայնագիր։ Ինքը ասում է, դա վիրավորական է լսել, որ Հայաստանը նորից ունի տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ, անկեղծ ասած ես չեմ հասկանում, ինչի մասին է խոսքը։ Միգուցե իրանք նկատի ունեն, որ այն իրանց կողմից զավթած տարածքները Ջերմուկի ուղությամբ, Սոտկի ուղությամբ, Սև Լճերի, դա այդ իրանց տարածքն է, մենք էլ ասում ենք հետ տվեք, ուրեմն մենք ունենք տարածքային հավակնություն։ Չեմ հասկանում ինչ նկատի ունեն, ես կարծում եմ, թե իրանց մոտ հիմա այդ շիզոֆրենիայի հասնող բաներ են, հասկանում եք, թե կան բաներ էլի, որ ինչքան կարելի ասենք ստել, բան անել։ Ու ինքը ասում է, մենք մերժում ենք, որ իբր եղել է էթնիկ զտում հայերի, Հայաստանն է մեղավոր ամեն ինչի մեջ այս 30 տարվա մեջ։ Ինչու ես այդ կարդում եմ այդ հայտարարություն Ադրբեջանի, որ դուք հասկանաք, որ բավական ցավոտ ընդունեցին այս ելույթը Նիկոլ Փաշինյանի, որը ես ասացի, բավական իմ կարծիքով հաջող է, այո, նորից կրկնում եմ, ես համարում եմ էլիտարեր կարող են լինեին կամ անհրաժեշտ են որ լինեն, բայց ընդհանուր առմամբ, քանի որ հաջող էր, հիմա իրանք բավական հիվանդագին դա ընդունում են։ Ուստեղ նաև ուզում եմ ասել, շատ հետաքրքիր հայտարարություն նույն արտգործնախարարի Ադրբեջանի Բայրամի, որը մեզ հետ կապված չի, բայց կապված է Պաղեստինա իսրայելական հակամարտության հետ։ Ու ինքը ասում է, որ մենք ողջունում ենք Պաղեստինի ժողովրդի պայքարը պետականություն ստեղծել։ Այդ ինքը ասեց, այդպես կա, գիտեք, իսլամական պետությունների կազմակերպություն։ Ու այնտեղ արտգործնախարարին իմ մակարդակով ինչ-որ նիստ է։ Ինքը ասեց, որ մենք կողմ ենք, որ իսրայելա-պաղեստինական կոնֆլիկտը լուծվի այն հիման վրա, որը կապված է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիաների հետ, մի քանի ռեզոլյուցիան կա, նախկինում արված էին, ու այնտեղ հիմքում գրված էր երկու պետությունների ստեղծման մասին, որ երկու պետություն պետք է ստեղծվի, նաև արևելյան Երուսաղեմի, որպես մայրաքաղաք Պաղեստինի։ Դա
չի ընդունում Իսրայելը կոշտագույնս։ Հիմա նայեք շնորհակալություն Ադրբեջանի Իսրայելի ժողովրդին ու կառավարությանը։ Իրանք ֆինանսավորում էին, զենք էին տալիս Ադրբեջանին, ռազմաարդյունաբերական համալիր ստեղծեցին Ադրբեջանի համար, մեծ միլիարդների զենք ուղարկեցին, որը ուղեց Ադրբեջանը մեր դեմ, ու հիմա Ադրբեջանը անում է հայտարարություններ ապշեցուցիչ հակաիսրայելական։ Շատ օգտակար է դա, ու դա պետք է ուղարկել Իսրայել ցանկացած ձևով, որ Իսրայելի ժողովուրդը իմանա, հեսա Ադրբեջանը ձեզ շնորհակալություն ասեց։ Շատ հետաքրքիր է, որ իրանք $1.5 million օգնություն ուղարկեցին Պաղեստինի այդ փախստակաների, բայց տուժեցին նաև Իսրայելի մարդիկ 1400 այդ այսօրվա գնահատականով 1400 իսրայելի քաղաքացի սպանվեց Համասի կողմից։ Իրանցն չի՞ չեք ուղարկեմ աջակցություն։ Ուրեմն իրա դեմքը բացեց Ադրբեջանը, պարզա Թուրքիայի հետ, Թուրքիայի քաղաքականությունը Իսրայելի նկատմամբ բավական կոշտ դեմ են, Ադրբեջանը մի քայլ էլ կողմ չի անի։ Ու այդ պետք է ասվի բաց, պաշտոնական նաև մակարդակով, մենք ունենք դեսպանատուն Իսրայելում, որ մեր դեսպանը կամ դիվանագետները այնտեղ գնան ու այդ հայտարարությունը բայարանվենի դեմը տան իսրայելցիների։ Այդ շանսը կա, որ Իսրայելը էլ չի օգնի Ադրբեջանի դրանից հետո։ Մյուս հարցը շատ կարևոր, Ռուսաստանի արձագանքը։ Ուրեմն Ռուսաստանի արձագանքը ելույթի, առաջինը ոչ օֆիցիալ արձագանքը նա էր, որ Նիկոլ Պաշինյանի ելույթը դա սադրանք է, ոչ օֆիցիալ, այդ այս ձևի ուտեչկա տվեցին, բայց օֆիցիալ մակարդակով Մարիա Զախարովա նորից զարթնեց ու սկսեց ասել, որ մենք համարում ենք, որ հայ-ադրբեջանական նորմալիզացիայի այդ պրոցեսում բարելավման, նորմալացման հարաբերությունները շատ կարևոր է կոմունիկացիաների բացում, պարզա փորացավը Ռուսաստանի, որ Մեղրի ճանապարհը իրանք վերահսկեն։ Երկրորդը ես ուզում եմ ասել Մարիա Զախարովին, եթե դուք չպաշտպանեցինք հայերին Արցախի, դուք ինչ անելիք ունեք մեր ռեգիոնում, գնացեք ստեղից, էլ անելիք իրանք չունեն, իրանք ինչի համար են մեզ պետք, իբր մենք միամիտ մտածում էինք, որ իրանք պետք են, չէ՞ կային մեզ մոտ միամիտ մարդիկ եւ Ղարաբաղում եւ մասամբ Հայաստանում, որ մտածում էին, որ Ռուսաստանը կպաշտպանի Արցախը հայցան, չպաշտպանեց, ուրեմն ինչու՞ս են իրանցպես պետք, ուրեմն ինչի՞ է Ռուսաստանը մեջը ընկնում ու Մարիա Զախարովան ասում, մենք ուզում ենք միջնորդ լինել, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները նորմալանան։ Շնորհակալություն, պետքի, տեսանք ոնց լուծեցիք Արցախի հարցը դուք։ Ինքը նորից հիշեցրեց, հիշում եք, մի հանձնաժողով կար փող վարչապետների մակարդակով, իրանք մի քանի անգամ նիստեր են արել, պետք է վերականգնել եւ այլ եւ այլ, բայց պետք է հարգել սուվերենությունը, յուրիսդիկցիան, այդ իրավական պետությունների իրավական սուվերենությունը պետք է հարգել այդ ճանապարհների վրա։ Էս ինչ լոլո է կարդում, է, մենք գիտենք, որ իրանք ուզում են ՖՍԲ-ն շարել, ՖՍԲ-ն շարել այնտեղ, բայց հիմա ուզում են խապել մեր իշխանությունների, նորից փապկացրեցին, այդ ես ուզում եմ ասել այն մարդկանց միամիտ, որ ասում են պարոն Գրիգորյան, հրոբի ստատուտը կվավերացնենք, գազը կանջատեն, մեր դեմ ավելի ժոստկի կլինեն, ուղի հակառակը ես ճիշտ էի, տոնը փոխվեց, հիմա փշիփշի են անում, ուզում են նորից խապել իշխանություններին։ Ասում է դելիմիտացիան պետք է արվի, մենք համաձայն ենք հավասարության սկզբունքով պետք է անի, միջազգային նորմերով, մինչև այդ ասում են մեր քարտեզներով պետք է եկեք ստեղ, թե չէ վատ կլինի։ Գիտեք, ինչու ես դրա մասին ասում եմ, որ մենք ճիշտ ենք կանխատեսում զարգացումները, մենք ասել ենք, որ Հռոմի ստատուտը մենակ հարգանքը մեր նկատմամբ բարձացնի, հա, կարող է հրետարաբանությունը յազվություններով Ռուսաստանի կողմից մեր նկատմամբ կլինի, բայց տեսակ ոնց, չ, անպայման ճանապարհները պետք է վերահսկեն Հայաստանը իր ճանապարհները, Ադրբեջանը իր ճանապարհները, մենք հարգում ենք այդ սկզբունքը եւ այլ եւ այլ։
Ես ո՞նց է փոխվեց, միջև էլ ասում էին, դուք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կարդացեք, այնտեղ ռուս խաղապաները կներեք, ռուս ՖՍԲ-ն, այս ռուս պագրանիչնիկները, սահմանապահները պետք է վերահսկեն։ Հիմա փոխեց իր խոսալը։ Այո, մենք պետք է հասկանանք, որ կյանքը լուրջ է, զարգացումները լուրջ են, մենք ճիշտ կանխատեսում ենք պրոցեսները, որ հակառակը, երբ որ դու հստակ քայլ անում ես, քեզ ավելի հարգում են։ Պետք է ասեմ մի լուր, որի մասին մենք ձեզ հետ անցած անգամ խոսել ենք, հիշում եք, ես ասում էի, որ պետական դուման Ռուսաստանի, ըստ Ռուսաստանի պարլամենտը ուսումնասիրում է հետ կանչը վավերացման, ռատիֆիկացիայի շատ կարևոր պայմանագրի, միջուկային փորձարկումների համապարքա պարփակ արգելքի պայմանագիր։ Ուրեմն միջուկային փորձարկումների կա միջազգային պայմանագիր, ու այդ միջազգային պայմանագիրը Ռուսաստանը և ստորագրել է, և ռատիֆիկացրել է, հիմա այդ ռատիֆիկացիան հետ կանչեց Ռուսաստանը։ Ռուսաստանը ասում է, դա պատասխան է նրան, որ Միացյալ Նահանգները իր ռատիֆիկացիան դադարեցրեց այդ պրոցեսը, չարեց ռատիֆիկացիան ու հետ կանչեց, բայց գլխավորը նա է, որ դա էլ ավելի սրում է հարաբերությունները աշխարհում, էլ ավելի դարձնում է հավանական մեծ պատերազմ։ Աստված տա, որ այդ ուղղությամբ չգնա զարգացումները, բայց մենք տեսնում ենք, բավական սրվում է իրավիճակը Գազայում, մենք տեսնում ենք, Սիրիայում սրվում է, ստեղ Ադրբեջանը անընդհատ սպառնում է, ուրեմն պրոբլեմներ շատ կան, բայց ես ինչ եմ ուզում ասել, երբ որ դու գործում ես, երբ որ դու ռատիֆիկացրեցիր Ռոմի ստատուտը, երբ որ դու արեցին մի քանի շարք քայլեր ի օգուտ համագործակցության Եվրոպայի հետ, Միացյալ Նահանգների հետ, երբ որ դու սկսեցիր դիվերսիֆիկացնել քո ռազմատեխնիկական համագործակցությունը Ֆրանսիան, Հնդկաստան, հիմա Հոլանդիան ասում է պետք է աջակցենք Հայաստանի, այլ երկրներ էլի ասում են, Հոլանդիան պարլամենտի որոշումով դա ասեց, ուզած չուզած քեզ հետ հաշվի նստում են, ոնց տոնը Ռուսաստանի փոխվեց, հավատալ պետ չի, իրանք մեր դեմ են կոշտ, բայց տոնը ուզած չուզած փոխվեց, ոչ մի գազ չանջատեցին, այդ վախերը մոռացեք։ Ուրեմն, ես ավարտում եմ այսօրվա ելույթը, ուզում եմ խնդրել բաժանորդագրվել, դա մեզ համար շատ կարևոր է, բաժանորդագրումը ուժեղացնում է մեզ, մեր գիտելիքները, մեր ձեզ հետ համագործակցությունը ուժեղացնում է տարածելու համար, լայքեք, կիսվեք, հարցեր ուղարկեք, տեսակ քայլ առ քայլ ես պատասխանում եմ, ուրեմն ես պետք է ասեմ, այս զարգացումների մեջ պարզ է կան վտանգներ, ու վտանգներ կան ոչ միայն Հայաստանի համար, տեսակ ինչ է կատարվում աշխարհում, բայց շատ ու շատ վտանգներ դու կարող ես կամ թուլացնես, կամ ընդհանրապես վերացնես, եթե դու ակտիվ գործում ես, եթե դու դառնում ես սուբյեկտ։ Տեսակ մի փոքր ակտիվացումը վերջի 1-1.5 տարվա մեջ արտաքին հարաբերություններում ինչ տեղաշարժերի բերեց։ Դժբախտաբար նախկին սխալները, լրջագույնս, նախկին նաև իշխանությունների բերեցին նրան, որ կորուստներ ճանապարհին ունենք, բայց այդ պրոցեսը ես կասկած չունեմ, որ կանգնի, եթե մենք ավելի համարձակ կշարունակենք գործել։ Շնորհակալություն ուշադրության համար։